Բարև բոլորին։ Սկսում ենք վիդեոների շարք, որտեղ կսովորենք աշխատել Adobe Premiere Pro ծրագրով։ Կսովորենք վիդեոյի հետ աշխատել, կտրել, միացնել այլ վիդեոյի, տալ շարժում, վիդեոյին տալ տարբեր էֆեկտներ, տալ տարբեր անցումներ, տեքստերի հետ աշխատել, վիդեոյի գունային կարգավորումներ և այլն։ Իհարկե կսովորենք նաև, թե ինչպես ճիշտ հանել պատրաստ վիդեոն, կախված թե ինչի համար ենք օգտագործելու, կլինի YouTube-ի, Facebook-ի, Instagram-ի կամ այլ տեղեր տեղադրելու։ Սկսենք։ Առաջին քայլը, որ պետք է անել, նախ համակարգչում ունենալ այդ ծրագիրը։ Ծրագիրը կարող եք գտնել համացանցից գրելով Adobe Premiere Pro 2018, 19 կամ 20, այ հիմա հաստատ սկսեցինք։ Միացնում ենք ծրագիրը, առաջին միացման ժամանակ կարող է մի փոքր երկար տևել։ Առաջին պատուհանը, որ բացվում է մեր առջև, արդեն իսկ ընթացիկ պրոյեկտների պատուհանն է։ Եթե առաջին անգամ եք միացնում, բնականաբար դուք չունեք ընթացիկ պրոյեկտներ, դրա համար սեղմում ենք New Project, նոր պրոյեկտ ենք ստեղծում։ Բացված պատուհանի վերևի հատվածում Name բաժնում գրում ենք պրոյեկտի անունը, օրինակ դաս 1։ Նախապես ընտրեք, թե ինչ լեզվով եք միշտ գրելու անունը, որպեսզի հետո համակարգչում փնտրելիս պրոյեկտը հաստատ իմանաք, թե ինչ լեզվով փնտրեք։ Հետո սեղմելով Browse նշում ենք, թե որտեղ պահի մեր պրոյեկտը։ Սա նշվում է ոչ թե այն տեղը, որտեղ պահելու է մեր վերջնական վիդեոն, այլ այն տեղը, որտեղ պահելու է պրոյեկտը, հետագայում պրոյեկտի վրա փոփոխություններ անելու համար։ Սեղմում ենք OK։ Այսքանով ավարտենք մեր առաջին դասը, հաջորդ դասին կծանոթանանք ծրագրի ինտերֆեյսին։ Եթե հավանեցիք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք like և մի մոռացեք սեղմել զանգի կոճակը, որպեսզի բաց չթողնեք մեր հերթական դասը։